Մայիսի 26-ին Վրաստանի անկախության օրը հանդիսավոր կերպով նշվեց Ախալքալաքի մունիցիպալիտետի կենտրոնական հրապարակում։ Միջոցառումը կազմակերպել էր Վրաստանի հաշտեցման և քաղաքացիական հավասարության հարցերով պետական նախարարի գրասենյակի կողմից և անցկացվել է Ախալքալաքի մունիցիպալիտետի քաղաքապետարանի աջակցությամբ։ Առավոտից քաղաքացիները հնարավորություն ունեցան դիտելու Վրաստանի պաշտպանության ուժերի ռազմական տեխնիկայի, զենքերի և սարքավորումների ցուցահանդեսը։ Զուգահեռաբար կազմակերպվել էր մանկական զվարճանքի այգի, տեղի ձեռնարկատերերի ձեռագործ իրերի ցուցահանդես-վաճառք, սպորտային և զվարճանքի տարածքներ, այդ թվում արհեստանոցային միջոցառումներ, դեմքերի նկարչություն և լուսանկարների տպագրություն, քալերգային նվագախմբերի ելույթներն ու անիմացիոն կերպարների շոու։ Վրաստանի անկախության օրվա կապակցությամբ բնակչությանը շնորհավորել են Ախալքալաքի մունիցիպալիտետի քաղաքապետ Մելքոն Մակարյանը, հաշտեցման և քաղաքացիական հավասարության հարցերով պետական նախարարի տեղակալ Շոտա Ռիխվիշվիլին, Վրաստանի խորհրդարանի անդամ Սամվել Մանուկյանը և Սամցխե-Ջավախեթի տարածաշրջանում պետական ներկայացուցչի տեղակալ Սերգի Մուշկուդյանին։ Միջոցառման շրջանակներում հանդիսատեսի առջև ելույթ ունեցան տեղացի կատարողները, պարուսույցներ և ֆոլկլորային համույթներ։ Վրաստանի պետական օրհներգը կատարեց Մզլևարի անսամբլի մասնակցությամբ։ Տոնական միջոցառումներն ավարտվեցին Ֆորտե անսամբլի, փողոցային երաժիշտների, Տիկա Ջաբուրիայի և Իրինա Բայրամաշվիլիի խմբի մասնակցությամբ համերգներով։